Եվ մեր այսօրվա հավաքվածի մեջ ինչ խորհուրդ կա։ Ձեր ուզում եմ ուշադիր լսենք եւ այսպես հնարավորություն միշտ չի լինում։ Եվ խնդրում ենք, որ այդ հեռախոսները անջատեք։ Եղավ եղբայրներ, քույրեր, հեռախոսները անջատեք, ուշադիր եղեք։ Մենք Տիրոջանով ենք հավաքվել եւ սա մեծ արտոնություն է ու նաև մեզ պիտի զգաստացնի ու ինչ պատասխան եղավ եւ մեր պատասխանը այսօր որն է սերներ գիտեք աստծուն ճանաչողները աստծոպես պիտի փառավորեն իսկ այդ երիտասարդների մոտ ծետրակ Միսակ Ապետնակովի մոտ լուծված էր այդ հարցը։ Նրանք գիտեին ով է արժանի փառքի։ Հիմա ասենք դեր այսօր էլ իր խոսքով խոսում եմ մեզ հետ։ Ես ուզում եմ կարդալ Տերն է ասում. Ամեն անձի անատապես վերաբերվող համար է պատարագիր Աստծուն գողություն և վճարիր բարձրալին քո ուխտերը։ Պատարագի իմաստը զոհն է։ Իսկ այդ զոհը, այդ պատարագը ոչ թե մեր բերանից դուս եկածն է, այն ինչ որ մենք ես ասեմ ձեզ երևի լսած կլինեք, նորից եմ ուզում իջեցնել, եղբայրներից ասել են, որ Աստված մեր փառք տալու կարիքը չունի, որ դեպքում։ Երբ որ ես ճանաչելով իրեն արժանի կերպով չեմ փառավորում, այսինքն այդ պատարագը ոչ թե իմ խոսքն է, այլ իմ անձն է, սա շատ լուրջ հարց է, գիտեք շատ, այսինքն մենք մեր ուշադրությունը ոչ թե պիտի դարձնենք մեր իմացողության վրա, լավ աղոթել գիտեմ, այլ իմ անձի վրա, իմ անձի մեջ, կատարվում է այս իրողությունը, ես այդպիսին եմ, իմ ապրածը դա է ցույց տալիս, թե ոչ։ Եվ մյուսը, որ Տերն է ասում էլի, գողության պատարագ մատուցանողն է փառավորում ինձ։ Այսինքն, երբ որ իմ անձը այդպիսին է արդեն, ես մի քիչ հետո կասեմ այդ մասին, ինչ է նշանակում գողության պատարակ մատուցանելը, դա Սուրբ Գրքում հստակ երևում է Աստծո ծառաների կյանքի մեջ, մի երկու տեղ կկարդամ, որպեսզի ավելի պարզ լինի, առաջինը, որ տեսեք Նեհեմիայի աղոթքն եմ ուզում կարդալ, աղաչում եմ ականջ դիր և աչքերդ բաց լինեն քո ծառայի աղոթքը լսելու, որ ես հիմա աղոթք եմ անում քո Իսրայել որդի ծառաներիդ համար ու խոստովանում եմ Իսրայելի որդկանց մեղքերը, որ քեզ դեմ մեղանչեցինք ես էլ իմ հորտումն է։ Նեհեմիան այդ ժամանակա հատվածում գերության մեջ չէր, մեղանչողների մեջ չէր, ծառայության մեջ էր, պալատում, բայց ինչ ենք տեսնում էստեղ, որ ինքը իրեն չառանձնացրեց Աստծո ժողովրդից։ Այ ասեն եղբայրներ, քույրեր, էստեղ ինչ օրինակ կա տեսնելու մեզ համար, որ եթե տեսնում ենք եկեղեցու մեջ տկարություն կա, երիտասարդներ, եղբայրներ, քույրեր, հատկապես ուղում եմ ձեզ խոսքս, ոչ թե մատնացույց անենք, որ այ իրա խելքից է, եւ այլ, այնքան բան կարող ենք ասել, այլ ես իմ տկալացած եղբոր քուրիկի կյանքի մեջ նաև տեսնեմ իմ բաժինը, իմ բաժինն էլ կա։
ինչի եմ ասում իմ բաժինն էլ կա, որովհետև մենք մի մարմնի մեջ ենք, այդ մարմնի անդամներն ենք, ու մեզանից ամեն մեկից կախված է մարմնի առողջ վիճակը. Նեմյան չառանձնացրեց իրեն, չասեց Տեր, այտենց էլ պիտի լիներ, լավ ես արել, թողել ես, ասեց, մենք մեղանջեցինք, ես էլ իմ հորտումն էլ և իրավ հանցավոր ենք քեզ դեմ, մյուսը, մի տեղել եմ ուզում կարդալ, որպեսի խոսք ավելի պատկերավոր լինի, մեզ համար հասկանալի լինի, Դանել Մարգարյանը ասում էս մասին, ծոմով, քուրձով ու մոխիրով աղոտ կարեցի իմ Տեր Աստծուն և խոստովանեցի և ասեցի, ո Տեր մեծ Աստված և ահավոր, որ ուղտ և ողորմություն ես պահում քեզ սիրողներին և պատվիրանքներդ պահողներին, մենք մեղանչեցինք և անօրինություն գործեցինք ու անբարիս եղանք ու ապստամբեցինք ու խոտորվեցինք քո պատվիրաններից, մենք նորից իրեն չի առանձնացնում։ Եվ ի վերջո պատարակի իմաստը գողության պատարակ մատուցանողն է փառավորում ինձ, և մյուս համարը, որ ուզում էի ի լրացում ես բոլորի կարդալ Աստծո ընդունելի պատարակը, պատարակները կոտրված հոգին, կոտրված ու փշրված սիրտը, որը դու չես անարգումով Աստված, Աստծո ընդունելի պատարագը, և ասելիքը սա է, որ տիրոջը հավանելի են մարդիկ, ովքեր ժրաճանությամ, նվիրվածությամ, պաշտում ու իրենց ապրածով փառավորում են, ինչ է կարծում, Պողոս առաքյալի մեջ ես որակները չկար, կար, որ Աստված դարձրեց իր ծառան, անոտ իրեն համար, իր խոսկը ուղարկելու հեթանոս աշխարին, կար, որն է դետ կոտրված ու խոնարս սիրտը, որ ես առաքյալ կոչվելու արժանել չեմ, հետինն եմ, վիշվասկ եմ, մեղավորների գլուխն եմ, այսօր մեր կարծիքը մեզ համար շատ կարևոր է, մենք կարող է խոսկով մի բան ասենք, մեր սրտերի մեջ մի ուրիշ է լինի, թող որ ես պաշտամունքը այսօրվա մեր հիշողության մեջ մնա, որ մենք ուղենք մեզ, ուղենք մեր պատարագը, որը մեր անձն է, նորից եմ ասում, դառնա այդպիսի կոտրված ու խոնար սիրտ, չնայենք ոչ մեկին, եղբայրներ քույրեր, խնդրում ենք ձեզ, ոչ մեկին, մենք ամեն մեկս տիրոջ առաջ անատներ ենք, որոնցս համար Տերը մեծ նախանձավորություն ունի, մեզանով երևալու, մեզանով փառավորվելու, եղբայրը հիշեցրեց, որ դու Քրիստոսի բացնամակն եք, թուղթ եք, որի վրա Աստծո ծերագիրն է, Սուրբ Հոգու ծերագիրն է, իսկ դա կերևա այն ժամանակ, երբ որ իմ խոսքը անցնի գործնական իմ անձին, թող Տերը օգնի մեզ դառնալու այդպես, փառավորվի իր անունը, ամեն։